EVN Report-ը հրապարակել է ընտրողների վարքագիծը վերցանող հարցախույզի երրորդ փուլի արդյունքները։ Չնայած կան որոշակի ելևէջներ նախորդ հարցման համեմատ, ընդհանուր պատկերը կտրուկ փոփոխություններ չի կրել, բայց այս հարցախույզը դեկտեմբերից սկսյալ լինելով երրորդը վերծանելի է դարձնում որոշակի միտումներ։ Ընդհանուր առմամբ ընտրական դաշտում նկատվում է կայունացման միտում։ Պատկերը 3 հարցումների ընթացքում մնացել է համեմատաբար կայուն։ Քաղաքացիական պայմանագիրը պահպանում է զգալի առավելություն, թեև չունի միակուսակցական կառավարություն ձևավորելու համար անհրաժեշտ քվե, ընդդիմադիր ուժերը գումարային շարունակում են պահպանել շուրջ 20%-ի աջակցությունը, ուժեղ Հայաստանը թեթևակի անկում է գրանցել, բայց մնում է միակ ընդդիմադիր ուժը, որ հաղթահարում է անհրաժեշտ ընտրական շեմը։ Հայաստան դաշինքը 4,4%-ով զբաղեցնում է երրորդ տեղը, սակայն լինելով դաշինք խորհրդարան անցնելու համար կարիք կունենա ձայների 8%-ին, իսկ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը 3,4%-ով չորրորդն է։ Քանի որ ըստ Հայաստանի սահմանադրության խորհրդարան պետք է անցնի առնվազն 3 խմբակցություն, ապա նույնիսկ եթե Հայաստան դաշինքը չհաղթարի 8%-անոց շեմը, զբաղեցնելով երրորդ տեղը ինքնաբերաբար կարող է հայտնվել խորհրդարանում։ Բայց եթե Բարգավաճ Հայաստանին հաջողվի հասնել 4%-ի շեմին, ապա այն կանցնի Հայաստան դաշինքից եւ կդառնա խորհրդարան անցած երրորդ ուժը։ Հիմա տեսանելի միտումների մասին։ Վարչապետի գործունեության ցուցանիշը հետևողականորեն աճել է։ Առաջին հարցման 36%-ից երկրորդում հասնելով 47-ից ավել տոկոսի, իսկ ներկայումս 49%-ի։ Երկրի ընթացքի վերաբերյալ հանրային ընկալումները նույնպես դրական աճ են գրանցել, առաջին փուլում 35%-ն էր կարծում, որ երկիրն ընթանում է ճիշտ ուղղությամբ, երկրորդում 41%, իսկ ներկայիս հարցմամբ 44%-ն է կարծում, որ երկիրն ընթանում է ճիշտ ուղղությամբ։ TREP նախագծի վերաբերյալ հանրային ընկալումները ակնհայտորեն վատթարացել են։ Իսկ հիմա չկողմնորոշված ընտրողների վերաբերյալ։ Ընտրազանգվածի 35-ից 40%-ը դեռևս չի որոշել, թե որ ուժի օգտին է քվեարկելու, եւ այս խումբն է, որ որոշիչ ազդեցություն կունենա ընտրությունների արդյունքների վրա։ Չկողմնորոշված ընտրազանգվածի պարագայում եւս տնտեսության գնահատականը բարելավել է երկրի անվտանգային միջավայրի գնահատականը, հարցվածների մեծ մասը հավանություն է տվել իրանական պատերազմի հարցում Փաշինյանի կառավարության վարած քաղաքականության, իսկ TREP նախագծի վերաբերյալ հանրային ընկալումները այս խմբի մեջ նույնպես վատթարացել են։ Այսքանը հակիրճ հարցախույզի երրորդ փուլի արդյունքների մասին, մանրամասներին կարող եք ծանոթանալ մեր կայք-էջում հայերեն եւ անգլերեն, իսկ չորրորդ փուլը ընթացքի մեջ է եւ արդյունքները կհրապարակենք հունիսի սկզբին։